Սերգեյ Շոյգուն, չակերտավոր ասված, գլուխ է խոնարել հայոց բանակի առջև։ Շոյգուի հայտարությունները հիստերիայի ալիք են բարձրացրել Ադրբեջանում։ Սեպտեմբերի սկզբին Մոսկվայում կանցկացվի ԱՊՀ և ՀԱՊ անդամ երկրների պաշտպանության նախարարների համատեղ հանդիպումը։ Այդ մասին կիրակի հայտարարել էր Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուն հայ գործընկեր Դավիթ Օնոյանի հետ հանդիպման ժամանակ բանակ 2020 միջազգային ռազմատեխնիկական ֆորումի շրջանակում։ Նրա խոսքով երկու երկրների միջև ռազմական համագործակցությունը զարգանում է ինչպես երկկողմանի ձևաչափով, այնպես էլ միջազգային կառույցների նախ ՀԱՊԿ-ի շրջանակում։ Ուրախ կլինեմ տեսնել ձեզ սեպտեմբերի սկզբին Մոսկվայում ԱՊՀ և ՀԱՊ անդամ երկրների պաշտպանության նախարարների համատեղ նիստի ժամանակ, ասել է Սերգեյ Շոյգուն։ Նա իր երախտիկն է հայտնել հայ գործընկերոջը հունիսի 24-ին կարմիր հրապարակում հաղթանակի շկերտի ժամանակ Հայաստանի զինվորականների մասնակցության և ուշադրություն, ընդգծել նրանց պատրաստվածության շատ բարձր մակարդակը։ Դա մեծ նշանակալի միջոցառում է բոլորիս համար, դա մեր ընդհանուր տոնն է, փաստացի մենք ժողովրդի տոնն ենք նշել, ասել է նախարարը։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի կարծիքով բարեկամական և համագործակցային հարաբերությունները պետք է փոխանցվեն սերնդեսերունդ, ինչպես նաև մեր հայրենի և պապերի, ինչպես նաև ծնողների հզոր սխրանքները և ամրապնդվեն տարեստարի։ Շոյգուն մաղթել է Հայաստանից թիմերին հաղթանակ բանակային միջազգային խաղերում և առաջարկել գործընկերոջը քննարկել ռազմական ոլորտում փոխգործակցության երկկողմանի արդի հարցերը։ Հարգելի հայրենակիցներ, Ռուսաստանի պաշտպանության նախարարը փաստացի ընդունել է հայկական բանակի գերհզոր լինելը, հատկապես մեր տարածաշրջանում։ Շոյգուն բնականաբար կարող էր միայն շնորհակալություն հայտնել Դավիթ Օնոյանին շքերթում հայկական զինված ուժերի պատվով մասնակցության համար, սակայն նա չսահմանափակվեց դրանով ու հատուկ ընդգծեց այն փաստը, որ Հայաստանը մարտական շատ բարձր պատրաստվածության վրա է գտնվում։ Շոյգուի այս աստիճան գովասանքի խոսքը դժգոհության ալիք է բարձրացրել ադրբեջանական իշխանությունների ու մանավանդ ռազմական էլիտայի շրջանակում, քանի որ Ռուսաստանի Դաշնության բանակի ղեկավարը, շեշտելով հայկական բանակի հզորությունը, հասկացրել է Բաքվին, որ նրանց հակառակորդները, այսինքն հայերս, մեծ առավելություն ունեն իրենց նկատմամբ։ Երկու երկրների պաշտպանության ղեկավարների հանդիպման ժամանակ Դավիթ Տոնոյանը իր գործընկերոջը տեղեկացրել է Պուլիսյան մարտական գործողություններից հետո տարածաշրջանում ստեղծված ռազմաքաղաքական իրադրության, ինչպես նաև հայ-ադրբեջանական պետական սահմանին և Արցախա-ադրբեջանական ուժերի շփման գծում տիրող օպերատիվ իրավիճակի մասին։ Դավիթ Տոնոյանը ընդգծել է, որ որոշ պետությունների ագրեսիվ ռետորաբանությունը և իրականացվող ռազմական բնույթի քայլերը միտված են տարածաշրջանային իրավիճակի ապակայունացման ու ռազմականացման։ Իր հերթին Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը կարևորել է կայունության ամրապնդման ուղղված քայլերի իրականացումը բոլոր պետությունների կողմից, ընդգծելով հայ-ռուսական հարաբերությունների ռազմավարական դաշնակցային բնույթը։ Նախարարները քննարկել և պայմանավորվածություններ են ձեռք բերել ռազմական համագործակցության ուղղությամբ առաջիկա անելիքների շուրջ։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը այժմ Մոսկվայում է միջազգային բանակային խաղեր 2020 միջոցառման շրջանակում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգային իրավիճակային երկկողմ ու ռազմական համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Հաջողություն մաղթենք Հայաստանից Ռուսաստան ժամանած մեր բոլոր թիմերին և աղոթենք, որպեսզի նրանք, ինչպես միշտ, բարձր պահեն մեր հայրենիքի պատիվը։ Տաստված, որ նրանք այս անգամ ևս իրենց ցույց տան լավագույն կողմերով և
ինչպես իրենց հատուկ է, կատարեն իրենց առջև դրված ցանկացած առաջադրանք։ Վստահ ենք, որ հենց այդպես էլ կլինի։ Այժմ արտաքին շատ կարևոր լուրի մասին։ Լուկաշենկոն երկու ժամանակ է տվել ուժայիններին։ Մոսկվան որոշում է կայացրել։ Հրագիրկետեմը գրել է. Ալեքսանդր Լուկաշենկոն երկու ժամանակ է տվել ներքին գործերի նախարարության ու անվտանգության կոմիտեին երկրում կարգ ու կանոն հաստատելու համար։ Պետք է գտնել բոլոր սադրիչներին, նրանց ցուցակները մենք ունենք, ասել է Լուկաշենկոն։ Բացի այդ, Լուկաշենկոն հայտարարել է, որ երկուշաբթի օրվանից փակվելու են այն գործարանները, որոնք գործադուլ են արել։ Ավելի վաղ նա ասել էր, որ գործադուլավորների փոխարեն այլ աշխատողներ կգտնեն։ Միսկում և այլ քաղաքներում իրենց գրասենյակները փակել են արտասահմանյան մի շարք ընկերություններ, զգուշանալով իրավիճակի կտրուկ լարումից։ Լուկաշենկոն վերջին օրերին անցել է հակագրոհի, որ հաշվեհարդարների, օգտվելով անդիմության հապաղումից ու Ռուսաստանի աջակցությունից, Արևմուտքը չի ճանաչել ընտրության արդյունքները, միևնույն ժամանակ մտադիր չէ միջամտելու բելարուսական խնդիրներին։ Արևմուտքին մեղադրում են նման մեղ պահվասկի համար, թեև բազմաթիվ պատճառների շարքում կարևոր է միայն մի հանգամանք՝ արտաքին սպառնալիքների ու դավադրության վերաբերյալ Լուկաշենկոյի հռետորաբանությունը նպատակ ուներ հող նախապատրաստել Ռուսաստանի Դաշնության ռազմական միջամտության։ Այն է, բելարուսական հեղափոխությունը ճնշելու համար։ Սակայն արևմուտքի ցուցադրական հեռավորությունը և ներխուժման դեպքում Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների սպառնալիքը հետ են պահել այս սցենարից, ասում են Կրեմլի ինսայդերները։ Մյուս կողմից, ռազմական ներխուժման սպառնալիքով Մոսկվան փորձում էր արևմուտքի հետ երկխոսություն սկսել առկա պատժամիջոցները անելու կամ մեղմելու համար, սակայն այս մտադրությունը նույնպես չի իրականացվել։ Մոսկվան այս պայմաններում ցուցադրական հեռավորություն պահելով միաժամանակ որոշել է աջակցել Լուկաշենկոյին, ինչն էլ ոգևորել է վերջինիս։ Մոսկվան մի կողմից չի ցանկանում հարուցել բելարուսական հանրության դժգոհությունը, միևնույն ժամանակ հույս ունի, որ լեգիտիմությունից ի սպառ զուրկ և սեփական ժողովրդին պատերազմ հայտարարեց Լուկաշենկոն, ստիպված է լինելու համաձայնել ցանկացած պայմանի միասնական պետությունից մինչև բելարուսական խոշոր ակտիվների մասնավորացումը ռուսական կորպորացիաների։ Ըստ Կրեմլի ինսայդերների, Լուկաշենկոյի հետ նման պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Բացի այդ, այս փուլում Լուկաշենկոյի անկումը Կրեմլում գնահատում են որպես նախադեպ հենց Ռուսաստանի համար, որտեղ նույնպես դժգոհության շատ մեծ ալիք է հասունանում իշխանության տրանզիտի բարդ ու վտանգավոր ժամանակաշրջանում։ Փորձագետների գնահատմամբ Բելարուսում իշխանության հարցը կախված է առաջիկա մի քանի օրերի զարգացումների դինամիկայից։